Բարի լույս, բարի օր իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Թող բոլորիս օրը լցված լինի Աստծո լույսով, Աստծո օրհնությունով եւ Աստծո խաղաղությամբ։ Սիրելիներս, դուրս եմ եկել հողամաս եւ ձեզ սիրով ուզում եմ ցույց տալ, թե եղանակը, թե ինչ վիճակում է մեր հողամասը։ Սիրելիներս, սկսում եմ մալինայից, տեսնում եք մալինան լավ է, ցուրտը չի տարել, գեղեցիկ, որ այսենց սալդատները շարք են կանգնում, այդենց շարքով շարված են, մաքրած և կապել ենք, արդեն սկսել է կանանչել, մենք արտաշատցիներս ասում ենք փինդել է, ուղղակի շատ ցեխ է, տեսնում եք, չենք կարող տակի մասը փորել, մաքրել խոտերից, որովհետև ամեն օր անձրև է, սա խնձորենին է, թեթև ուզում է տերևները դուրս գալ, ելակներն են, այս աթոռներն էլ մնացել են անձրևի տակ, անցած անգամ, որ կոֆե խմեցին հարսնում, որդիս տենց էլ մնաց, ոչինչ կվերցնենք, մաքրելու ժամանակ դեռ պետք կգա աթոռները, սա էլ մեր ելակներն են, խառնվել են իրար, մոտիկ բերեմ, պետք է տեղափոխվի, մաքրվի, բայց դե անձրևների պատճառով չենք կարող ոչինչ անել, քայլում եմ ոտքերիս տակ ցեխ, կպել է ոտքերիս ցեխը, լրիվ մաքրելու կարիք ունի, խնդրեմ, ծառերն էլ, սա մեր կեռասն է, լավ փինդել է, տեսեք ինչ լավ նանաներ են, ուղղակի եղանակ չի անում, որ խնդրեմ թարխունները պետք է հանեմ, առանձնացնեմ, ոնց որ ասած թաքթքենք, որ հիմա եղանակ լիներ ուտելու թարխուներ, մովերը անգամ չենք հանել, սիրելի հետևորդներ ջան, տեսնում եք, չենք հանել, ծառերն արդեն ուզում են բողբոջել, համարյա դուրս են եկել տերևները, բայց դե եղանակ չի անում, հլա տեսեք ամպերը, նորից կուտակվել է քամի, ցուրտ, կուրկայով եմ, շատ ցուրտ է, ծառեր նորոգվում է, տանում, բերում է քամին, պետք է համբերությամբ լցվենք, էլ չեմ նեղվում, տեսնում եք ինչքան ցեխ է, դե արեք այստեղ աշխատենք, չենք կարող, ոչինչ, համբերատար նորից եմ կրկնում, կլցվենք, նոր տաքերը ընկնի լիովին, արդեն որ էլ ցուրտ չի լինի, արդեն կսկսենք մեր գործերը, այստեղ էլ կուտակված մալինայի ճյուղերն են, սմորոձինայի ճյուղերն են, այստեղ էլ են 5 կառավաթի սետկան է, սիրելիներս, պետք է այնտեղ դնենք, հիշում եք, չէ, նստելու համար, սա գործը, ոչինչ կանենք կամանց, այս տարին հետ է մեզ մոտ, Հայաստանում էլ է նույն եղանակը, ժողովուրդը բողոքում են անձրևներից, այնքան անձրև է եկել, տեսեք, լավ չի աճում, որովհետև շատ է խոնավությունը, շատ դեղին է, ոչ թե կանաչ է, նորից այստեղ էլ կապել են, բայց տակի մասերը պետք է լրիվ մաքրվի, սիրելի հետևորդներ ջան, սա խոշոր խաղողի նման հաղարջ է, հլը Մարգարիտկան որտեղ է գնացել, հասել է,
Սա էլ չգիտեմ, ցուրտն է տարել, թե ուղղակի տերևները նոր են սկսում բացվել, կարծես նոր են սկսում բացվել։ Այս տեսակի երևի ուշ է բացվում։ Շատ ցուրտ է, արդեն մրսեցի։ Քամոտ, ցրտոտ, ամպերը կուտակված, ուր որ այ անձրև կգա, այդպիսի եղանակ է մեզ մոտ։ Վարդերն են, սիրելի հետևորդներ ջան, վարդերը կտրեց ամուսինս, բայց դե չգիտեմ ինչ կլինի, նոր տերևակալում է, ինձ թվում է փրկվեց, էլ ցուրտը չի տանի։ Այստեղ էլ սիրուն, գեղեցիկ, նրբիկ, շատ նուրբ մարգարիտկաներն են։ Չուզեցանք մաքրեինք, մեզ չի խանգարում, թող մնա, ավելի գեղեցկություն է տալիս իրենց գեղեցիկ նուրբ ծաղիկներով։ Տեսեք ինչքան կա։ Գեղեցիկ, շուրջ բոլորը։ Հիմա վարդն էլ մոտեցնեմ, տեսնենք հələ։ Չէ, ցուրտը չի տարել։ Տեսնում եք, արդեն տերևներ է տալիս։ Այս մի փոքր ճյուղն է, որ տերև է տվել, մնացածը թե դեռ չի երևում, ինչ կլինի։ Դեղին վարդն է, շատ լավ, ուզում է տերևները տալ։ Աճում է, ցուրտը չի տարել, այս մեկը չգիտեմ ոնց կլինի, մի քանի օրից պարզ կլինի։ Տեսնում եք, ահա, աճում է։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, մեխակներս էլ ցույց տամ, խոնավությունը ցույց տամ, ոչինչ, որ չենք կարող անել։ Խնդրեմ, մեխակները պետք է այդ չոր տերևները մաքրեմ, հանեմ։ Այդպես էլ մեր մաղադանոսը չծլեց, ավելի լավ կվարենք, ընդհանուր նորը կտնկենք, նորը պետք է ցանեմ անպայման։ Սա իմ ոնց որ ասած ձնեբեկն է, մարաժոները նոր սկսել են աճել, դեռ հələ կարելի ասել չեն էլ աճում, բայց այստեղ կա արդեն, դուրս են գալիս։ Ուզում եմ նորից ցանել ավելի արևոտ տեղ, սիրելիներս։ Այ հենա դուրս է գալիս։ Որ արևոտ լինի, հաստ կլինի, փարթամ կլինի։ Մոտիկից եմ ուզում։ Հիմա ես վերցնեմ այս բահը։ Հələ տեսեք։ Անձրևից թփերն էլ են սևացել, լավ փարթամացել է, բայց դեռ սերմ ունեմ, պետք է ցանեմ անպայման։ Ամպերը կուտակվել է, սև մութ ամպերը եկել են, անձրևային ամպերը։ Այստեղ էլ մեխակներն են, պետք է մաքրենք նորից։ Իսկ այստեղ լիլիաների սորտի պատկանող, լիլիայի նման է, դեղին գույնի, բայց կոչվում է լիլիկներ։ Սա իմ մանուշակագույն մուկ իրիսն է։ Այստեղ էլ մեխակներն են, ինչպես միշտ մարգարիտկաներս ծաղկած են։ Տեսնում եք ինչքան երկար ժամանակ այս գեղեցկությունը
Այս ծաղիկների գեղեցկությունն է, որ բացվել են, պահպանվում է։ Շատ գեղեցիկ են։ Հետո տարբեր գույների մոտիկ իջեցնեմ, որ ձեզ լավ տեսանելի լինի։ Այս բոլորը ծաղկելու են անպայման, որը որ չի ծաղկել, նորից ծաղկելու է։ Այստեղ էլ անցած տարի եմ ցանել մեխակներ, այս տարի չեն ծաղկի։ Այստեղ եկա։ Սա վարդ է։ Վարդը սա է, նորից սկսել է, սա վարդ է, սիրելիներս, այս մի կողմը չի բողբոջել, այստեղ բողբոջել է։ Հիմա եկանք այս ծաղկանոցին հասանք, լիլաները տեսեք, սիրուն բացվել են, ժողովուրդ ջան, մեխակներն են, այստեղ էլ մեր կակաչներն են, ծուլպանները, այս ծաղիկն էլ արդեն շուտով կբացվի, մեխակներ, կակաչներ, նորից լիլիաներ, այդ ծաղիկն էլ արդեն դուրս է գալիս, տերևները հենց դուրս եկան, ինձ թվում է թափվում է, այդպես են ասել, չգիտեմ, առաջի տարին է մեզ մոտ այս ծաղիկը։ Թող դուրս գան, կտեսնենք, ասում են, ով որ տվել է, ասում է, որ տերևներ չունի, դա էլ է լիլիան էր, վարդն էլ ցուրտը տարավ, սիրելի հետևորդներ ջան, սրանք բոլորը լիլիաներ են, այստեղ էլ մեր տուաները և ծաղիկները, դեռ խաղողի վազերն էլ չենք հանել, սիրելիներս, ցրտի անձրևի պատճառով։ Լավ աճում են, լավ երկարել են, այս ծաղիկներս էլ պետք է մաքրվի, ցեխ, խնդրեմ, մի հատ էլ տեսեք երկինքը ինչքան սևացած, ամպերը սև, քամի, ցուրտ, այսքանը սիրելիներս, պտտվեցինք, երեք պետք է ձեզ հետ միասին իջնեի հողամաս, բայց անձրև եկավ։ Գնանք ներս, մի բաժակ կոֆե դնենք, միասին խմենք։ Սիրելի հետևորդներ ջան, դրսում լավ մրսեցի։ Հիմա ես արդեն իմ մեկ բաժակ կոֆեն դնում եմ։ Դուք էլ ձերը դրեք, նստենք, կոֆե խմենք միասին։ Մեր առավոտվա կոֆեն վայելենք։ Այստեղ էլ չայլիկով ջուր եմ դրել, թե էլ պետք է խմեմ դեռ, որովհետև շատ մրսեցի, շատ ցուրտ էր։ Լավ ցուրտ է, լավ, էլ ասելու չի, մարդիկ դեռ հլը կուրտկաներով, գլխարկներով, սիրելի հետևորդներ ջան, հեսա մայիս ամիսը կգա, բայց մեզ մոտ ցուրտ, բաժակս ինչպես միշտ չորացրել եմ, բարձրացավ կոֆեն, մի հատ էլ եռա, վերջ, լցնեմ և գնանք։ Առավոտվա կոֆեն, որ խմում ենք, ուրիշ համ ու հոտ ունի։
Ընթացքում էլ ենք խմում, բայց առավոտվա կոֆեի համը ուրիշ է։ Դե հենց արթնանում ենք, լվացվում ենք, արդեն կոֆեն ենք պատրաստում։ Մեր Կեշան էլ սկսեց երգել արդեն, հենց խոսում եմ, սկսում է երգել, երգի, Կեշա ջան։ Շատ ցուրտ է այսօր, սիրելիներս, մի փոքր ձեզ հետ ման եկա հողամասում, ցույց տվեցի, թե ինչ ենք արել, կարելի ասել ոչինչ չենք արել, միայն մալինաները և հաղարժներն են կտրել, մաքրել, ուրիշ ոչ մի բան։ Ասեցի ցույց տամ, խոստացել էի, 3 առաջ օրվա հոլովակում պետք է տեղադրեի, գնայի դուրս, ման գայի, բայց անձրև էր։ Որոշեցի այսօր իջնեմ, քանի անձրևը չի եկել։ Հիմա տակ-տակ կոֆեն խմում եմ, որպեսզի տաքանամ։ Ձեռքերս էլ եմ մրսել։ Ոչինչ, չեմ մտածում, միշտ մտածում եմ, որ այ անձրև է, ոնց կլինի, հողը մնաց, ոչինչ, կհասցնենք, այս տարի նորից եմ ասում, տարին շատ հետ է, ամեն տեղ էլ նույն եղանակն է, Հայաստանում էլ է նույն եղանակը, նայում եմ, որ Հայաստանում պետք է արդեն ցանած լինեին, ժողովուրդը չեն ցանել, մայիսի տոներից հետո երևի արդեն ասում են անձրևները կդադարի, կսկսենք հերթով կարգով ցանել և մշակել։ Վերցրել եմ սիրելիներս 4 գրամ խմորիչ թաց, խմորիչը լավ տրորում եմ, ավելացնում եմ 1 թեթև ճաշի գդալ շաքարավազ, այսօր ձեզ հետ միասին թխելու եմ մեր հայկական անուշ հացը, մատնաքաշ, ավելացնում եմ 2 լավ ճաշի գդալ ալյուր և խառնում եմ, ավելացնում եմ գոլից մի քիչ տաք ջուր, այնքան եմ ջուրը լցնում, սիրելիներս, որ պինդ մասսա չդառնա, լավ պետք է խառնեմ, ալյուրը նախապես ասեմ, որ մաղած է, հիմա խառնելուց հետո բերանը կծածկեմ, կթողնեմ, որ ակտիվանա խմորիչը, բարձրանա, ծակոտիներով հարուստ դառնա, նոր կսկսենք խմորը անել միասին։ Ես շատ ուրախ եմ, որ դուք գտնվում եք տիկին Մարինեի խոհանոցում։ Սիրելիներս, խմորիչը ակտիվացել է, այդպես ասած թղթմորը, տեսեք ինչ լավ բարձրացել է, հիմա ցույց եմ տալիս, թե ինչպիսի թեթև, պղպջակներով հարուստ թղթմոր է, ալյուրին ավելացնում եմ աղ, չափաբաժնում կգրեմ ինչքան ալյուր, բուսայուղ և աղ եմ լցնում, լցնում եմ աղը, լցնում եմ նաև բուսայուղ, սովորական արևածաղկի բուսայուղ, անհամ, անհոտ, ալյուրը, բուսայուղը և աղը խառնելուց հետո ավելացնում եմ թղթմորը, սիրելիներս, հիմա թղթմորի ամանն էլ մի փոքր ջուր լցնեմ, ողողեմ, լցնեմ ալյուրի վրա, սիրելի հետևորդներ ջան, խմորի ջուրը պետք է լինի գոլից տաք, որ մատներս մտցնենք, ոնց որ մեծերն են ասում, կծի մատը, այսինքն զգայուն լինի, որ զգաս տաքությունը, սառը պետք չէ, գոլ պետք չէ, շատ տաքն էլ պետք չէ, ես պետք է պատրաստեմ թույլ խմոր, ոչ թե շատ թույլ, ոչ էլ շատ պինդ, հիմա սիրելի հետևորդներ ջան, այսօր լավ, ուրախ, տրամադրությամբ եմ պատրաստում հացի խմորը, հիշում եմ մեր մեծերը, կիսուրս, մայրիկս, տատիկները տաշտով խմոր են պատրաստում, միշտ ուրախ, ժպիտով, լավ տրամադրությամբ էին պատրաստում, խմորը լավ ուրախ
տրամադրությամբ էին շաղաղում և ասում էին ինչպես խմորը ուրախ տրամադրությամբ պատրաստես, այնպես էլ լավ, գեղեցիկ, համեղ, կարմիր լավաշներ թոներից կհաներ։ Միշտ հիշում եմ, գիտեք, մեծերի խոսքը, իրենց ադաթներով շարժվելը, այ հիմա որ մեծացել ենք, մենք էլ ենք ուզում այդ ադաթներով մի փոքր շարժվենք, չէ՞ որ մենք հայ ենք, մեր հայությունը, մեր հայ ազգի ադաթները պետք է միշտ պահենք, սիրելի հետևորդներ ջան։ Իսկ հիմա մի փոքր էլ շաղաղեմ, նոր կլցնեմ սեղանի վրա, որ ձեռքով լավ շաղաղեմ։ Ինչքան լավ շաղաղենք, այնքան խմորը հարուստ կլինի փուչիկներով և թեթև կլինի։ Հիմա տեսնում եք խմորը ինչքան թույլ եմ արել։ Սեղանի վրա ցանում եմ մի փոքր ալյուր և խմորը թասի միջից դատարկում եմ սեղանի վրա և պետք է ձեռքով լավ հունցեմ։ Այսպիսի թույլ խմոր պետք է ստացվի, սիրելիներս։ Սեղանի վրա էլ կհունցեմ, նոր կլցնեմ թասի մեջ, որպեսզի հասունանա խմորը։ Արդեն լավ հունցել եմ, լրիվ խմորը ալյուրը հավաքել է, էլ ալյուր չի մնացել սեղանին։ Հիմա մի փոքր բուսայուղ կլցնեմ սեղանին, վերջնական խմորը մի հատ էլ կտրորեմ, կհունցեմ, կհավաքեմ իրար վրա, կդնեմ ամանի մեջ, թասի մեջ։ Մի փոքր էլ բուսայուղ լցնեմ թասի մեջ, այսպես ձեռքով տարածեմ, նոր խմորը դնեմ թասի մեջ, թողնեմ, որպեսզի հանգստանա։ Խմորը արդեն պատրաստ է, դրել եմ թասի մեջ, բերանը կծածկեմ և ամանի սրբիչով կծածկեմ, մի հատ էլ աջալ կգցեմ, սիրելիներս, կթողնեմ այնքան, մինչև խմորը բարձրանա, լավ կբարձրանա, նոր արդեն մնացած գործողությունը կկատարեմ։ Խմորը արդեն պատրաստ է, սիրելիներս, արդեն մեկ անգամ խմորը ներս եմ տվել։ Սա երկրորդ անգամ է, որ տեսեք ինչ լավ բարձրացել է։ Իսկ հիմա պետք է խմորը բաժանեմ երկու հավասար գնդերի։ Տապակի մեջ դրել եմ յուղաթուղթ, հատուկ յուղաթուղթ է, խմորեղեները թխելուց հետո մենք երկու անգամ կարանք թխենք նույն յուղաթուղթի մեջ։ Ձեռքերս մի փոքր ձեթ եմ քսում, որպեսզի հեշտ խմորը վերցնեմ, ձեռքերիս չկպնի, և մի փոքր էլ սեղանն եմ բուսայուղ անում։ Խմորը դատարկում եմ սեղանին, տեսեք ինչ ընտիր, թեթև խմոր պատրաստեցի։ Շատ ընտիր խմոր ստացվեց, փուչիկները տեսեք։ Խմորը երկու կես եմ անում, երկու հատ մատնաքաշ պետք է թխեմ։ Հիմա տապակի մեջ էլ մի փոքր աննշան բուսայուղ եմ քսում, կարող եմ չքսել բուսայուղ, բայց ես որոշեցի, որ մի թեթև բուսայուղ քսեմ,
յուղաթղթի վրա։ Հիմա խմորը սովորական կլոր գունդ եմ անում և դնում տապակի մեջ ու ձեռք չեմ տալիս։ Հաջորդ գունդն եմ նույն ձևի կլորացնում, դնում տապակի մեջ։ Տապակը արդեն յուղաթուղթ դրել եմ տապակի մեջ։ Մի քիչ էլ բուսայուղ կսեմ։ Սիրելիներս, ես թողնելու եմ մոտ 10 րոպե հանգստանա խմորը, որ թուլանա։ Խմորը հանգստանալուց հետո ուզորը հեշտ կլինի տալ։ Խմորը թուլացել է, տվել եմ մատնաքաշի ձև, հիմա էլ ուզորներն եմ տալիս սիրելիներս ձեռքով։ Ուզորները տալուց հետո դնում եմ ջեռոցի մեջ եփելու, վերև ներքև ռեժիմով 250 աստիճան ջերմության տակ։ Պետք է եփեմ մատնաքաշ հացը։ Անցել է մի քանի րոպե, ջեռոցի մեջ ցույց եմ տալիս հացը, տեսեք ինչ լավ պողոճակներով, փուչիկներով հաց է, բայց դեռ չի եփել, մի փոքր է լավ կարմրի, նոր կհանեմ։ Այստեղ էլ արդեն կարմրել է, եփել է, հանել եմ հացը։ Ընտիր փափուկ անուշ հաց պատրաստեցի, սիրելի հետևորդներ ջան։ Սիրելիներս, տեսեք ինչ փափուկ, կարմիր, անուշ, թեթև, համեղ մատնաքաշ թխեցի։ Երեխաները արդեն պանիրով փորձել են, շատ համեղ է։ Կարևորը, որ շատ խմորոտ չի, փափուկ ծակոտիներով հարուստ մատնաքաշ թխեցի։ Այսօր էլ այսքանը։ Այսքանով ավարտում եմ այսօրվա հոլովակը, մաղթելով ձեզ եղեք առողջ և օրհնված։ Ձեզ հետ էր ձեր շատ սիրելի տիկին Մարինեն։ Ցտեսություն, մինչ նոր համեղ հոլովակ։